Բարև բոլորին։ Շատ շնորհակալ եմ, որ ավելանում ենք։ Շատ ուրախ եմ։ Այսօր ուզում եմ ձեզ ցույց տալ այս նախշը, որով կարող եք գործել մանկական սնուդեր նաև մեծահասակների համար։ Շատ նուրբ նախշ է։ Նաև կարող եք գործել ժակետ։ Շատ հեշտ է գործվում։ Եթե ցանկանում եք սնուդը գործել այսպես երկու տակ, որ պտտվի, կարող եք հենց այս դիրքով գործել, հետո ամրացնել այսպես իրար։ Կարող եք սկսել այստեղ մեկ այլ գույնի թելով, հետո դա քանդել, արդեն կդառնա երկու նման թելիկներ և կարող եք այսպես ամրացնել։ Ես փափուչկա ինձ իմեջում, ես այդտեղ ցույց եմ տվել, ինչպես կարող եք ամրացնել երկու նման թելիկները։ Կարող եք նայել։ Նախշը բաղկացած է երկու օղակից և չորս շարք բարձրությունից։ Նախշի համար հավաքում եք կենթ թիվ, որ մեկը այստեղ սիմետրիայի համար։ Հիմա կհավաքեմ մոտավոր 7 օղակ, 2, 3, 4, 5, 6, 7, լավ, 9, ահա։ Առաջին շարքը գործում ենք միայն թարս։ Միայն թարս։ Երկրորդ շարքը գործելու ենք միայն ուղիղ։ Հիմա երրորդ շարքը առաջինը հանում ենք, գործում ենք մեկ թարս, մեկ ուղիղ, բայց ուղիղը գործում ենք մեկ շարք ներքևից, այսպես, կրկին մեկ թարս, մեկ ուղիղ, այստեղ ներքևից, մեկ, մեկ թարս, մեկ ուղիղ, և վերջինը թարս, դե անկյունինի ինչպես միշտ թարս։ Հաջորդ շարքում գործում ենք ամբողջը ուղիղ։ Մեկ, այսպես, վերջինը թարս, ահա, ընդամենը սա է մեր նախշը։ Հիմա կրկին գործում ենք ամբողջը թարս, սկսում ենք առաջին շարքից, ամբողջը թարս, հաջորդ շարքը ամբողջը ուղիղ, ահա,
այսպիսի տեսքի ունենում։ Եվ հիմա երրորդ շարքը, այսինքն երբ որ մենք սկսել ենք նորից, երրորդ շարքն է գալիս, հա, թարս երեսից միշտ մենք նախշ ենք անում, մեկ թարս, մեկ ուղիղ, այդպես տակի անցքից գրկին, մեկ թարս, այսպես տակի նախշից, մեկ թարս և տակի նախշից, այս տակի անցքից, հա, ավելի շուտ։ Ահա, սա մեր նախշն է, հիմա, և վերջինը պետք է ուղիղ գործենք, բայց ես հիմա ուզում եմ ձեզ ցույց տալ, քանի ուղիղ շարքում ենք, ես ձեզ ուզում եմ ցույց տալ, ինչպես պետք է գործեք նաև, երբ որ դուք գործելու եք կլոր օղակով, որպեսզի ձեզ համար հեշտ լինի, եթե ցանկանաք կլոր օղակով միանգամից սնուտ գործել, գործեք և բարձրանաք, եթե ուզում եք իհարկե նախշը հենց այսպես բարձրանա, կարող է հենց այսպես լինել, այսպես սնուտը այսպես կլինի, եթե ուզում եք այդպես, ուրեմն գրկին հավաքում եք կենդ թիվ, ձեզ մոտ արդեն չի լինում այսպես առաջինը հանել, միանգամից գործում եք դուք առաջին շարքը, այսինքն առաջին և երկրորդ շարքերը մշտապես գործում եք ուղիղ, մշտապես այսպես ուղիղ, երկու շարք, մենք գործեցինք մեկ թարս, մեկ ուղիղ, բայց կլոր շուղի համար գործում եք երկու ուղիղ, քանի որ ինքը կլորությամբ է գալիս, իսկ մեզ հարկավոր է ուղիղ։ Եվ արդեն, երբ որ թարս երեսում եք, այսինքն ինձ մոտ է թարս, ձեզ մոտ գրկին ուղիղ երեսում եք, այսպես մեկ րոպե, հիմա ես սա գործեմ, բայց դուք ուղիղ եք գործելու, սա երկրորդ շարքն է, ուրեմն առաջին և երկրորդ շարքերը գործում եք միայն ուղիղ, երրորդ շարքը արդեն ձեզ մոտ այսպես ուղիղ է երևալու, գործում եք մեկ ուղիղ և գործում եք թարս այսպես հետևից, այս անցքից, ներքևի շարքից, այս անցքից, գործում եք թարս, այսպես, մեկ ուղիղ, մեկ այս հետևի անցքից, մեկ այստեղից, գործում եք թարս, մեկ ուղիղ և մեկ հարկ ներքևից թարս, մեկ ուղիղ, դե արդեն դուք շարունակում եք այսպես, մեկ ուղիղ, մեկ թարսից, ահա, և հաջորդ շարքը, արդեն չորրորդ շարքը գործում եք միայն ուղիղ, այսինքն թարս ոչինչ չեք գործում, թարս գործում եք միայն այսպես հետևից։ Կարծում եմ հասկանալի է, եթե ինչ-որ հարցեր կառաջանան, կարող եք գրել, եթե ինձ թվում է ուշադիր նայեք, պետք է որ անհասկանալի ոչինչ չլինի, կարևորը այս կորությունը կլոր շուղերով, բնական է, որ մենք գործում ենք միշտ նույն ուղղությամբ, չենք պտտեցնում, դրա համար երկու շարքը ուղիղ եք գործում, հետո այսպես ուղիղ թարսերը հետևի անցքերից, և հաջորդ շարքը կրկին ուղիղ, հետո կրկին երկու ուղիղ, սկսում եք նախշը նորից, երկու ուղիղ, արդեն լինում է երեք ուղիղ, այստեղ, և նորից նախշը, գրկին երեք ուղիղ, նախշը այսպես կարող եք, հա, հաշվել։ Այսօր այսքանը, կհանդիպենք նոր տեսանյութի ժամանակ, նման նախշ էլ եմ պատրաստել, էլի սնուդերի ժակետների համար, քանի որ արդեն աշուն է, արդեն պետք է պատրաստել, նաև երեխաներին, ինչու չէ, քանի որ իմ էջում կար դեղին գլխարկ իր սնուդի հետ, հարցրել էին, կարող եք նաև գործել այս տարբերակով,
Ես նաև գրել եմ, ինչ տարբերակով կարող եք գործել, ինչպես է դա գործել, բայց կարող եք նաև այս տարբերակով գործել։ Իսկ այսօր այսքանը, բակա։